Ես իրանցից մեկ է եկավ, իրանցից մեկ է եկավ, հայի հետ կապ չունեցող մեկ է եկավ, ոնց որ Գարբաչովին բերեցին սովետը քանդելու, դրանց պոլիտիկան է, իրանք մի հոգու վրա չեն դնում, ստավք են, դնում են մի 50-60 հոգու վրա, ինչ է, 50 անգամ 50,000 ասենք դոլարով պահեն ինչ-որ մեկին, այդ հոգիները սատանին վաճառած մեկին, վաղ թե ուշ մեկը կհայտնվի, եւ հենց դրա համար եմ ես մեղադրում նրանց, որ արեցին ամեն ինչ, որ սրան նմանները գան, եւ իրենց գծած սխեմայով էլ միչեւ այսօր թալանեն են ամենահասարակ ժողովրդին։ Թալանել բառը սրանք ինքան են օգտագործի, արդեն վատ բան է դառը, բայց ես թալանել սրանց ասած թալանը նկատի չունեմ, է։ Քերեն են ամենավերջի, են ամենախեղճի, ես այսօր քանի հատ զին հաշմանդամի հետ հանդիպել եմ, որոնք ասում են իրենց հաշմանդամության ուրեմն կարգը փոխել են, այդ դրանց սկսեք կանչել, էլի Անժելա ջան, մեզ հերիկա կանչեք։ Կանչեք այդ տղեկին, որ ոտերը մի ոտը չունի ամբողջությամբ։ Ասել են, քանի որ քոնը մի ոտն է, այն չես կարա այդ թոշակից դուվես, դու լրիվ նորմալ մարդ ես, արդեն իրանց համար մի ոտանի մարդը, դե որ իրանք անուղեղ նորմալ մարդ են համարվում, պարզավոր մի ոտանին նորմալ մարդ է համարը։ Կամ կտրենք կարենք են տղու ոտի տեղը։ Ես էլ ունեմ ծանոթ, որ ուրեմն մի աչքը ամբողջովին կուրացել է, այն մի աչքը 30% է։ Ասում են, քանի որ ամբողջովին չես կուրացել, չես կարա այդ բանի թոշակը ստանաց։ Այսինքն այն մի թեթև լուսնու մութը, որ տեսնում ա, դրա պատճառով ինքը չի կարա համարվի այդ կարգի հաշմանդամ, որը որ զինվորական այդ թոշակը մեր տված փողերով, Վիգեն Սարգսյանի են, որ սաղդ բան էիք անում, է որ այսօր հերոս է, տեսեք, տալիս են, ով է դրեց այդ օրենքը, Վիգեն Սարգսյանը չդրեց 1000 դրամի, ինչ ասես ասեցին, բա ոնց է հիմա այդ օգտվեցիք, այդ բաները տվեցիք, զոհվածների փողերը տվեցիք, հիմա էլ արդեն սկսել եք կրճատել, հաշմանդամներին ասում եք, ոտդ մի ոտնա կտրած հաշմանդամ չես, աչքի մի աչքի 30% տեսնում ա հաշմանդամ չես։ Բայց հանդուրժում այս հասարակությունը։ Այ ինչ անեն այդ մարդը, այդ տղեն, որ մնացել է, այդ տղեն, որ ամբողջ ոտից գլուխ բանով աստղ կեքով ծածկված։ Հիմա իրանք ինչ անեն, զովասների հարազատներն ինչ անեն, իմ կոլեգա իմիջայլոսներն ինչ անեն, ձեր կոլեգաներն ինչ անեն, քաղաքական գործիչներն ինչ անեն, դե ոչ մի բան։ Իմիջայլոս Գևորգ անունը ու իրան խփել են մերոնք, հիմա սխալմամբ է խփել, թե ինչ, Շուշիում, դուրս չեկած տղեկից է, որ մերոնք խփել են։ Ասում են սխալմամբ են խփել, այսինքն մենք խփել են, մարդուս արգել եք ինվալի, ինքը ամբողջ պատերազմի ժամանակ կռվել է, վերջում, պատերազմի վերջում, Շուշիում վիրավորվել է մեր խփած նարյադից։ Իմիջայլոս, մի թեմայի մասին էի ուզում խոսել, ինքը պարզ է, չէ, որ ծրի թեման, ասում է, դավաճաններ գտեք, դավաճաններ ինչ-որ խմբեր գտան, հետո պարզվեց 5 ամիս հետո սուտ է, ազատ են Արցախում, բայց երեք այդ տհաստիկնոջը, որ ասում եմ իբրև թե գիր կարդացող տիկին է բանաստեղծ է, ասում էր ինչ անի, այդ մակարդակի մարդիկ են ասում, այդքան դավաճան բռնեցին, այսինքն այսքան դավաճան մեծ է, ես հատուկ եմ դեգեներատ տիկին, դրանց համար էլ արվել է, դրանց համար էլ արվել է, պատկերացիք ինչ թիրախավորված, անգամ այս մակարդակի իբրև թե էլի կրթյալես արդեն դժվարանում եմ ասել, չնայած 840,000 լեզվով իբրև թե իրավանաստեղծությունները թարգմանվել են, փաստորեն այս մարդկանց ուղեղների վրա են ներառված, ածն դոգնա ժավել խմի, որ եկելա թուրքը մեր Ծիրնակաբերդում գորշ գալի նշանը անում, աու անում, գնում է մեր սրբավայր եկեղեցում, հայհոյում է մեր ազգը եւ այլն, դոգնա ժավել խմի մերը, դրանց են ՀԴՄ են բռնում ստենդեր, այսօր մի հատ կարդացի եսին, որտեղ հա, վերնիսաժում ՀԴՄ չեն տվել, գնացին են վերնիսաժում։ Վայ, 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 վայ աստվածի։ Բռնելա ԿԳԲ-ն։ Վայ աստվածի։ Մալադե ճարա, ոնց են կարացել, հա, վերնիսաժում։